Այժմ անցնող քաղաքական տարվա գնահատականը մարտահրավերները հաղթահարելու ճանապարհային քարտեզը եւ Genesis Armenia-ի գալիք ծրագրերը ներկայացնելու համար խոսքը փոխանցում եմ մեր կառույցի հիմնադիր տնօրեն Աբրահամ Գասպարյանին։ Շնորհակալություն, մինչև իմ խոսքը ասելը երախտիկի երկու խոսք։ Առաջինը հայրենիքի կալանավոր Բագրատ Սրբազանին, հայ եկեղեցու առաջնորդած դասին, որը այսօր ցավոք հայրենիքի կալանավայրերում է, եւ երկրորդը Արցախյան վերջին պատերազմում հերոսաբար զոհված իմ ընկեր Ազնավուր Սարյանի տիկնոջը, որը այս պահին ներկա է, խնդրեմ ողջունենք իրան։ Քաղաքական ուժերի հարգելի ներկայացուցիչներ, համախոհներ, ընկերներ, սիրելի ջենեսիսականներ։ Genesis Armenia ուղեղային կենտրոն հիմնադրամի համար ծննդյան տարեդարձները տոնական հանդերձանքից, պերճաշուկ խոսքերից եւ քաղաքական բարեմաղթանքներից անդին իրականացված եւ ընթացիկ գործունեության, արձանագրված հաջողությունների եւ բացթողումների վերաբերյալ առարկայական եւ թափանցիկ հաշվետվություն են։ Սա մեր կարգապահ եւ նվիրական աշխատանքի բարոյագիտությունն է եւ առաջընթաց ապահովելու ընկալումը։ Երբեք չենք վարանել քննական միտքը դարձնել աշխատանքային գործելավոճ, որը մեզ հնարավորություն կտա ճիշտ հունավորել մեր նպատակները։ Ավելորդ է վերհիշել ծանրագույն մարտահրավերներ, որոնց առջև կանգնած ենք որպես բարոյալքված, պառակտված, ազգային դիմագիծը կորցրած հանրույթ եւ ռազմաստրատեգիական ու աշխարհաքաղաքական կշիռը կորցրած պետություն։ Հատկապես հետպատերազմյան հայությունն ու Հայաստանը արդարացիորեն չզլացան օբյեկտիվ եւ բացասական բնութագրականներով պիտակավորել գործող իշխանության որդեգրած ապազգային, արկածախնդիր, հակապետական քաղաքական կուրսն ու գործելավոճը, ներազգային ատելություն սերմանելու եւ տարածելու համակարգված եւ թշնամական քարոզչությունը։ Լրացուցիչ նվաստացնող պիտակավորումների կարիք չեմ տեսնում, ընդամենը ֆիքսենք քաղաքական եւ անվտանգային լրջագույն մարտահրավերները, որոնք որպես ժառանգություն մնացել է մեզ եւ որոնք պարտավոր ենք հաղթահարել առաջիկայում։ Ստրատեգիական առումով Արցախի կորստից հետո Հայաստանի Հանրապետությունը զրկվեց ռազմավարական խորքից։ Հայաստանի աշխարհագրական տարածքը հյուսիսարևելյան եւ հարավարևելյան կողմերից օկուպացիայի ամենրոպեական սպառնալիքի տակ է, իսկ ջրային ամենամեծ ավազանը ռիսկային գոտում։ Սա նշանակում է, որ Հայաստանը ունի անվտանգային կենսունակություն, իսկ ամենավատը, որ գործող իշխանությունը ունի պետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջության վերականգնման, անվտանգության կենսապահովման համար ելակետային մոտեցում, սկզբունքայնություն եւ հեռանկար։ Այսուհանդերձ քաղաքական ախտորոշման, վերլուծությունների եւ տարատեսակ գնահատականների ժամանակն անցել է։ Կա Հայաստանի նեոգաղութացումը շրջանցելու հարցում ազգային նպատակը խելամիտ ձևակերպելու եւ հանրության լայն շրջանակներին հասանելի դարձնելու խնդիր, այն իրականացնելու համար պահանջվող քաղաքական հստակ գործիքակազմ, համապատասխան տեխնոլոգիաներ, գաղափարի եւ գործի ընկերների հետ ներդաշնակ աշխատանքի հմտություն եւ ամենակարևորը ազգային երազանք ունեցող, չեմ վարանի ասել, հայրենապաշտ երիտասարդներ, նրանց գաղափարական խենթությունները ռացիոնալ դաշտ բերող, իմաստավորված կենսափորձ եւ քաղաքական համարձակության տարեգրություն ունեցող երեց ընկերներ։ Անցած 5 տարում Genesis Armenia-ն գործեց հենց այս տրամաբանությամբ եւ շարունակում է իր սահմանած խնդիրը ծրագրով եւ կանոնադրությամբ հստակեցված առաքելությունն իրականացնել ամենայն պատասխանատվությամբ։ Մենք նաև գիտաբելուցական ուղեղային կենտրոն ենք, որը Հայաստանյան միջին վիճակագրական ընկալմամբ պետք է տարեկան մի քանի հոդված ու գիրք հրապարակի, սեմինարներ կազմակերպի, այլ խոսքով կատարի պատվիրատուի բոլոր ցանկությունները։ Չենք առաջնորդվել այս տրամաբանությամբ եւ կարծում եմ այստեղ է մեր հաջողության գաղտնիքներից մեկը,
Թեև խոստովանեմ, խորքային վերլուծությունների, հետազոտությունների, սեմինարների, հայտարարությունների, վերապատրաստման բարձրորակ դասընթացների եւ հրատարակությունների պակաս երբեք չենք ունեցել, դրանք տասնյակներով են։ Մեր ազգային Հայաստանակենտրոն արհեստավարժ, ազատ, շիտակ եւ համարձակ գործունեության, դիպուկ եւ անվրեպ խոսքի, ազգային պետական մտածողության գաղտնիքը ինքնիշխան որոշումներ ընդունելու, իրականացնելու եւ որևէ մեկից կամ ուժից կախում չունենալն է։ Genesis Armenia-ի առաքելության իմաստավորումը հենց այստեղ պետք է փնտրել եւ նմանատիպ կառույցներից տարբերվելու իր հանձնառության եւ պատասխանատվության չափաբաժինը պետք է հասկանալ հենց այս համատեքստում։ Մեր աչքի առաջ կործանվեց մեծագույն արժեք, անունը Արցախ, որը տարածքից, պատմաքաղաքական հիշողությունից եւ մշակութային կոթողներից անդին էություն է, եղել է եւ շարունակում է մնալ ազգային ինքնության կարևոր բաղադրիչներից մեկը, համենայն դեպս իմ սերնդի համար։ Պատերազմում պարտվելու պատճառները բոլորս գիտենք։ Գիտենք նաեւ աշխարհաքաղաքական կոնսենսուսը, որ Հայաստանն այս ռեգիոնում առայժմ պիտի չունենա ռազմավարական հավակնություն։ Եվ այս համատեքստում տրամաբանական է գործող իշխանության երկարակեցության միջազգային լռությունը կամ համաձայնությունը։ Անկախ փաստից, որ վերջին 5 տարում Հայաստանը դարձել է կոռումպացված եւ ավտորիտար երկիր, քաղաքագիտական բոլոր չափանիշներով եւ չափումներով։ Այսուհանդերձ մենք շարունակելու ենք մեր աշխատանքը ոգոամրությամբ, ստապ մտքով եւ անտրտունջ նվիրումով։ Առաջիններից ենք, որ Արցախի հայաթափումից հետո սկսեցինք մշակել եւ դեռ շարունակում ենք կատարելագործել Արցախ հավաքական վերադարձի ռազմավարությունն ու ճանապարհային քարտեզը, հիմնվելով միջազգային փորձի, անխոցելի գիտելիքի եւ ճկուն մտածողության վրա, ամենևին չհավակնելով ճշմարտության վերջին խոսքն ասողի դատարկ տիտղոսին։ Հակառակը, Հայաստանում եւ Սփյուռքում ազգային բոլոր առողջ ուժերի, ավանդական կուսակցությունների, հայ դատի գրասենյակների, Արցախի կառավարության որոշմամբ ստեղծված համապատասխան փորձառու եւ պրոֆեսիոնալ հանձնախմբի հետ շարունակում ենք մեր ինտենսիվ քննարկումներն ու հանդիպումները անխոցելի դարձնելու ռազմավարական ավելի շուտ հայեցակարգային նշանակության այդ թղթապանակը, որն անկասկած աշխարհաքաղաքական հարմարավետ պայմաններում պիտի դուրս բերվի գզրոցներից եւ կյանքի կոչվի։ Սակայն մինչև տարածաշրջանում քաշային բարձր կատեգորիայում հայտնվելու մասին կենացներ ասելը անհրաժեշտ հրամայական է հայկական մտքի, կամքի, ներուժի, կազմակերպչական ու ցանցային կարողականության նպատակային համախմբումը, հավաքական նպատակի արժեքային հենքերի ընդգծումը, պատասխանատվությունն ստանձնելու պատրաստակամությունը։ Միայն այդպես հնարավոր կլինի ձերբազատվել ամոթի խարանից, միայն այդպես կկարողանանք ազատության մեջ տեսնել Երևանի եւ Բաքվի բանտերում ազատազրկված մեր հայրենակիցներին, որոնք թշնամական տանդեմի համակարգված աշխատանքով եւ միմյանց իշխանությունում պահելու անբարո մոլուցքով փորձում են նվաստացնել հայկական ինքնության եւ շարունակականության համար իրենց կյանքը նվիրաբերած ռազմաքաղաքական եւ ազգային եկեղեցական մեր գործիչներին։ Բագրատ Սերբազանից մինչև Դավիթ Իշխանյան եւ Ռուբեն Վարդանյան, Միքայել Սերբազանից մինչև Լևոն Նացականյան եւ Արցախի նախկին նախագահներ։ Հայության քաղաքական հեռանկարում տեղ ու դեր ունենալու համար անհրաժեշտ է մտքի եւ հոգու մկանների պրկում, քարոզչական լուրջ աշխատանք, որում պիտի ներգրավվեն մեր հայրենակիցների լայն շերտեր։ Այդ իսկ պատճառով գիշեր ու զոր աշխատելով աջակցեցինք մեր գաղափարական, քաղաքական եւ քարոզչական նպատակները կիսող ընկերներին ստեղծելու ABC մեդիան, որն իր գործունեության 2.5 տարում հասցրեց տեղավորվել արժանապատիվ եւ արհեստավարժ մեդիադաշտի խիզախ, նկարագիր ու դիմագիծ ունեցող, ազգային եւ համամարտկային արժեքներ կրողի եւ տարածողի իր կայուն անկյունում, արտադրեց միտք, արտաբերեց քաղաքական սուր, բայց փաստարկված, հիմնավորված եւ պատասխանատու խոսք, որի նպատակը հետ պատերազմյան Հայաստանի տրավմաները խելամիտ եւ հաշվարկված հաղթահարելն է, կոտրված կռնակն ուղղելը եւ հզոր, անվտանգ ու զարգացած երկիր ունենալու տեսլականն իրականացնելը։ Մեզ համար քաղաքական բեմ բարձրանալը երբեք ինքնանպատակ չի եղել։
Հայաստանի շահերի պաշտպանության պատասխանատվությունն ստանձնել ենք համաշխարհային մեդիա դաշտում եւ առաջատար ուղեղային կենտրոններում։ Պետականամետ չի նշանակում թավալ գալ իշխանության գրպանում։ Պետությունը մնայուն արժեք է։ Ակլորանալը մեր արժեքային ընկալումներում տեղ չունի, սակայն մենք գիտենք հանրային խոսքի եւ գործի պատասխանատվության կշիռը, ականջալուր ենք մեր առավելությունների եւ թերացումների մասին, հիմնավոր, քննական եւ արժանահավատ կարծիքին, ըմբռնում ենք գործընկերային ցանցը ստեղծելու տեխնոլոգիայի անհրաժեշտությունն ու դժվարությունները, համերաշխ աշխատել ենք գործող արդյունավետ ցանցերի հետ, երբեք պարծենկոտությունը չենք գերադասել համընդհանուր առաքելությանը, հարգանքով ենք մոտեցել գաղափարական, կազմակերպչական, առաջնորդության տասնամյակների փորձ ունեցող կառույցների աշխատանքին եւ պայքարին։ Չենք կարող անտեսել հանրության որոշ ծանրակշիռ շրջանակների մոտ վաղուց հասունացած պահանջը խոսքից անցնել գործի եւ գիտամտավոր եւ կազմակերպչական քննությունը հաղթահարած կառույցից անցում կատարել դեպի իրական քաղաքական գործընթացներում հայտ ներկայացնող համարձակ եւ խելամիտ քայլին։ Չափազանց պատասխանատու այս հանձնառությունը երկար ծանր ու թեթև արեցինք, իմատի ունենալով երկու առանցքային հանգամանք։ Հայաստանը պիտի ձերբազատվի կոլաբորացիոնիստական կամ ապազգային հակապետական դրածո իշխանությունից եւ այդ գործընթացը պիտի ձևավորվի հավաքական առաջնորդության գաղափարով եւ մեխանիզմներով։ Հայաստանում չկա որևէ անձ կամ քաղաքական հոսանք, ուժ, կուսակցություն, որն ինքնուրույն կարողանա հաղթել չարի ու չարիքի այս իշխանության մեքենային։ Իշխանությունը ոչ թե պիտի փոխվի, այլ Հայաստանի ներկան ու հեռանկար հուղարկավորող դժբախտ եւ դժգույն այս խմբակը պիտի ամբողջովին իշխանազրկվի, ընդ որում ոչ միայն ընտրատեղամասերի լեգալ քվեով, այլև փողոցի ընդվզմամբ եւ լեգիտիմ ճնշմամբ, հետագայում ենթարկվելով քաղաքական, բարոյական, դատական արդար պատասխանատվության։ Միայն այդպես է հնարավոր լինելու փակել պարտության եւ ազգային ամոթի էջը ու անցնել առաջ։ Այս եւ տասնյակ հիմնավորումներից ելնելով անձամբ ընդունեցի չափազանց պատասխանատու խոստովանեմ հասունացած եւ տրամաբանական որոշում գիտամտավոր, կազմակերպչական եւ առաջնորդության ռեսուրսի ամբողջ ծավալով եւ կարողականությամբ ներգրավվել քաղաքական ու ընտրական սպասվող process-ներում, քաջ գիտակցելով իրողությունը, որ գործող իշխանության հետ պատերազմի եւ ընտրության գնալը նշանակում է կանխակալ պարտություն։ Այսուհանդերձ իրական ժողովրդավարական երկիր ունենալու տեսլականը ենթադրում է ընտրությունների միջով ձևավորել հանրային վստահություն վայելող իշխանություն, որն իրավական եւ օրինական հանրային քվեով հնարավորություն կունենա արգելակել հայկական գոյութենական մայրամուտի ահագնացող մեքենան եւ նոր արդիական մոտեցումներով ձևավորել հայկական պետության անվտանգային, տնտեսական, տեխնոլոգիական եւ քաղաքակրթական հեռանկարը։ Այդ նպատակին հասնելու համար պիտի կռիվ տանք ամեն ընտրողի համար, պիտի ընկնենք դռնեդուր, բացատրենք, համոզենք մեր հայրենակիցներին, քաղաքացիներին, որ լավ գյուղ ունենալը բավարար չէ, որ հզոր համայնք ունենալու համար պիտի հզորացնես պետությունդ, որ ասֆալտն ու փողոցի լուսավորությունը դեռ չեն երաշխավորում սահմանի անվտանգությունն ու բարեկեցիկ կյանքը, որ մենք մեկ ազգ ենք, անկախ մեր քաղաքական հայացքներից, որ մեր փրկությունը մեր ձեռքում է, որ հաջողության են հասնում այն ազգերը, որոնք կարողանում են խելացի լուծումներով դառնալ ինքնաբավ, ոչ թե մուրացկան, կախված այս կամ այն տերության քմահաճ որոշումից։ Այսուհանդերձ անցած սեպտեմբերից մեկնարկեցինք ինտենսիվ խորհրդակցություններ եւ բանակցություններ, զտելով եւ խմբավորելով մեր գաղափարակիցներին, հանուն հայի ու Հայաստանի աշխատող գործընկերներին։ Ձևակերպումների եւ տակտիկական հարցերում կարող ենք տարբեր լինել։ Մեկս կարող է հայտարարել, որ ընդդիմադիր պալիտրայի կամ ներկատախտակի այս գույնի հետ ճանապարհ չպետք է անցնել, մյուսը համարի, որ եթե բոլորս համաձայն ենք հեռացնել չարիքի իշխանությանը, ուրեմն պետք է աշխատենք միմյանց չխանգարելով։ Սա մարտավարություն է, որը քաղաքական process-ների ընթացքում, հատկապես առաջիկայում կարող է տրանսֆորմացվել
եւ հորդորում եմ մեր հայրենակիցներին կանխակալ վերաբերմունք չցուցաբերել եւ միմյանց ոչնչացնելու արատավոր այս գործելավոճը չորթեգրել, որովհետեւ դրանից օգտվում է բացառապես Հայաստանի ապազգային իշխանությունը իր քարոզչական մեքենայով եւ քաղաքական արբանյակներով։ Առաջիկա ընտրությունը 2026 թվականին նախատեսված քաղաքական ընթացիկ, հերթական, հերթապահ, սովորական ընտրություն չէ, այլ հայկական պետության եւ երկարաժամկետ կտրվածքով հայկական էթնիկ տարրի շարունակականության կամ լինելիության հարցն է։ Ով է նպաստելու գործող իշխանության վերարտադրությանը։ Նա, ով խափանում է գործակցությունն ու ջլատում կոշտ կորիզ ունեցող ընտրազանգվածը։ Նիկոլ Փաշինյանի բռնապետությունը վերարտադրվելու է, եթե իր առջև դուրս չգա քաղաքական ատամները հաշվող ուժ կամ ուժեր։ Վերջիններս ընտրողին պիտի առաջարկեն այլընտրանք եւ ոչ տպավորություն։ Այս իմաստով ընդդիմադիր առողջ եւ փորձառու ուժերի դեպասիվացիան կարող է աշխուժացնել քաղաքական մրցակցությունը։ Ընտրազանգվածի համառությունը, իշխանազրկման օրակարգի շուրջ ընդդիմադիր էլիտաների կոնսենսուսը պիտի լինի մեկը՝ կառավարման որակների պրոֆեսիոնալ դրսևորումը եւ ոչ անհատի ֆետիշացումը։ Նման որակի ընդդիմությունը պիտի դառնա հակակշռող բևեռ, որպեսզի իշխանությունը չկարողանա հերթական անգամ խաբել ու մանիպուլացնել, վախի մթնոլորտ սերմանել, ահաբեկել, բանտարկել, հալածել, ոչ իրավաչափ ուժ կիրառել, վերացնել դիմադրության բոլոր օջախները։ Մեզ, մեր անցած ճանապարհը, ոչ մեկի գրպանը չմտնելու մեր կենսագրությունը եւ դրան ծանոթները լավ գիտեն։ Քաղաքական ու գաղափարական պայքարի բոլոր հանգրվաններում չտրվեցինք եւ ոչ մի գայթակղության։ Վստահ եւ համեստորեն շարունակեցինք մեր գործը, աչքի լույսի պես պահելով մեր սկզբունքները, ազգային եւ պետականամետ արժեքներից դույզնիսկ չշեղվելու մեր հանձնառությունը։ Կիսեցինք մեր փորձը, գիտելիքներն ու հմտությունները։ Իշխանազրկման գաղափարը չդարձրինք նպատակ, այլ միջոց։ Մնացինք փողոցում, ենթարկվեցինք ավտորիտար այս համակարգի բռնություններին, չբղավեցինք, շատ լավ հասկանալով, որ ազգակործան մեքենայի դեմ պայքարը պահանջում է ամուր նյարդեր, միտք, սիրտ, հոգի եւ հետևողականություն։ Աշխատեցինք մեր հայրենակիցների հետ, փորձեցինք գաղափարական դարձի բերել, մտածել ու գործել հանուն հայ ու Հայաստանի։ Նաեւ կառուցողական քննադատություն հնչեցրինք, բայց այնքան նրբանկատ եւ զգուշավոր, որ ընդդիմության ներսում չդառնանք ընդդիմություն եւ հարվածի տակ չդնենք մեր ընկերների եւ գործընկերների սկսած գործը։ Մարդկության ստեղծած բոլոր քաղաքակրթությունների, պետությունների եւ քաղաքական ռեժիմների պատմությունն ապացուցում է, որ չեն եղել ազգային բնույթի, կայուն, առաջադեմ, զարգացող քաղաքական հանրություններ առանց հստակ արտահայտված նպատակային ուղեցույցների, արժեհամակարգերի, առանց ժամանակակից աշխարհի քաղաքական իրականության մեջ իրենց տեղի եւ դերի հստակ որոշման։ Մենք ունենք մեր գալիք ծրագրերը։ Իդեպ գալիք բառը փոխարել եմ խղճի եւ մտքի բանտարկյալ գերաշնորհ Բագրատ arczepiskopos Գալստանյանից, որի ազգային եւ էութենական ներկայությունը մենք պատվով զգում ու տանում ենք մեր բոլոր գործընթացներում եւ գործողություններում, մտքում ու հոգում։ Հենց սրբազան հայրն է գալիք բառը փոխարինել սրբապղծված ապագա բառով։ Մեր գալիք ծրագրերը բխում են մեր ազգային նպատակներից։ Հայաստանը գտնվում է ոչ թե պարզապես քաղաքական, այլ քաղաքակրթական եւ պետականության ճգնաժամում։ Գործող քաղաքական համակարգը չի կարող ապահովել պետության վերարտադրություն։ Անհրաժեշտ է քաղաքական արդիականացված սկիզբ, նոր մտածողությամբ, թարմ քաղաքական էլիտայով, նոր ինստիտուցիոնալ տրամաբանությամբ։ Genesis Armenian չի դիրքավորվում որպես դիսֆունկցիոնալ քաղաքական համակարգի համար արչի ծառայություն մատուցող կառույց, այլ քաղաքական վերստեղծման նախագծի ջատագով։ Մենք չենք ընկնում իշխանության լարած թակարդը, չենք լողում նախկին ներկա տխեղծ եւ շահադիտական դիսկուրսի մեջ, փոխարենն առաջարկում ենք տեխնոկրատական,
ռացիոնալ մտածողություն, ազգային պետական շահերի գերակայություն, դիվանագիտական ճկունություն, բայց եւ արժեքային հենք։ Սա ոչ այնքան դասական աճ ձախ բաժանում է, որքան պետություն կառուցողներ VS համակարգ քանդողներ մոդելի կիրառում։ Ոստիև առաջիկա խորհրդարանական ընտրությունների համատեքստում մեր հանրությանը պարտավոր ենք ներկայացնել գալիք Հայաստանի վերաբերյալ մեր համակարգված մոտեցումները, անվտանգության համակարգի ամբողջական վերանայում կամ համապարփակ անվտանգության ռազմավարական վերանայում, ոչ միայն զինված ուժերի, այլև դիվանագիտական, տնտեսական, տեղեկատվական եւ ինստիտուցիոնալ անվտանգության վերականգնում, արտաքին հարաբերություններում, սա շատ կարևոր մեսեջ է, որը վերջին 5 տարվա ընթացքում ամեն քայլափոխի մենք հայտարարում ենք, արտաքին հարաբերություններում ոչ ուղղահայաց ենթակայություն, ոչ արկածախնդրություն, այլ պրագմատիկ բազմավեկտորություն, պետական ինստիտուտների արդյունավետ կառավարում, պրոֆեսիոնալ պետական ապարատի ձևավորում, քաղաքական պատասխանատվության մեխանիզմների հստակեցում եւ ամրապնդում, տնտեսական զարգացում, արտադրողականություն, ոչ թե բաժանարար խոստումների հիմքով, մարդկային կապիտալ, կրթություն, գիտություն, տեխնոլոգիա, սոցիալական պետություն, ոչ ողորմության, այլ արժանապատիվ աշխատանքի միջոցով։ Այս խոսույթն ավելի շատ սոցիալ-դեմոկրատական է, քան կործանարար նեոլիբերալ եւ պոպուլիստական մոտեցում, որը դավանում է հայաստանակործան գործող իշխանությունը։ Իսկ ինչ է առաջարկում գործող համակարգը այսպես կոչված խաղաղության դարաշրջանի շրջանակում, որտեղ Հայաստանը հարմարվում է միջազգային ընթացիկ, խաբուսիկ եւ խարխուլ լեգիտիմության եւ գործընթացների հոսքին։ Հայաստան, որի անվտանգությունը պայմանավորված է արտաքին գերգնահատված պայմանավորվածություններով եւ ներքին թույլ ինստիտուտներով։ Մենք ասում ենք, այո, խաղաղությունն այլընտրանք չունի, եթե այն համապարփակ է, արդար, երկարատև։ Մենք ասում ենք, խաղաղությունը չի կարող փոխարինել պետական սուբյեկտայնությանը։ Հայաստանը ոչ թե հարմարվող միավոր է, ռեակտիվ պետություն, այլ նախաձեռնող եւ վերակազմավորվող պետություն, որը հրաժարվում է ոչ թե ազգային ինքնությունից, այլ անցյալի առատավոր երևույթներից։ Որպես գնահատականներում ժլատ անձնավորություն, գիտությամբ զբաղվող մարդ, թույլ տվեք մեր անցած տարվա գործունեությունը Genesis Armenia-ի գնահատել բավարար, որովհետև եթե չունենք Արցախ, եթե Հայաստանի ինքնիշխանություն սակարկության սեղանին է, ապա պարտված ենք բոլորս։ Հաջորդ տարի պարտավոր ենք ավելի արդյունավետ աշխատել, թեև երախտիկի ու շնորհակալության խոսք կուղեմ իմ ջենեսիսական գաղափարակից ընկերներին, որոնք իրավամբ անցնող տարում աշխատեցին շատ, գործեցին անմնացորդ, ինչն անձնապես համարում եմ պատիվ, նման որակյալ, նվիրված, գաղափարական, առաջնորդության հավատարիմ երիտասարդներ եւ ընկերներ ունենալու առումով։ Շնորհակալություն ամենամեծ չափաբաժինն էլ Genesis Armenia-ի հոգաբարձությունների խորհրդին, որի անմիջական հովանավորությունը, հետևողական աշխատանքն ու կենսափորձի փոխանցումը շարունակում է ուղենիշային մնալ մեզ համար տարատեսակ հաջողություններ գրանցելու տեսանկյունից։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորիդ, չվհատվելու, չկոտրվելու, հզոր պետություն եւ անսակարկելի հայրենիք ունենալու գաղափարը աճուրդի չհանելու համար, ձեր հանձնառության համար։ Հավատացեք, մինչև հայն ու Հայաստանը չհաղթեն, խրամատ լքող չկա, եւ էլ ինչ աշխարհ, եթե դրանում չեն լինելու Հայաստանն ու Արցախը։ Պինտեղեք։